Այսօր ուզում եմ, որպեսզի միասին փաթեթավորենք այս երկու պատվերները 0-ից։ Երկու պատվերն էլ մարտի 8-ի համար է, մայրիկի համար անակնկալ։ Յուրաքանչյուր պատվեր նախ մանրամասն քննարկվում է, հետո ուղարկում են նկարները։ Ես նախնական տարբերակը ցույց եմ տալիս, ցանկության դեպքում կատարում եմ փոփոխություններ։ Վերջնական տարբերակը հաստատելուց հետո սկսում ենք փաթեթավորման գործընթացը։ Պատվերները երկուսն էլ կոլաժ տարբերակներ են, մեկը սրտիկի տեսքով, իսկ մյուսը անկյունային։ Երկուսն էլ QR կոդերով են, որպեսզի նվերը լինի ոչ միայն գեղեցիկ, այլ նաև հիշարժան։ Քանի որ անակնկալ է, վերջնական տեսքը հիմա չեմ կարող ցույց տալ, բայց անպայման մարտի 8-ից հետո կկիսվեմ արդյունքով, որպեսզի դուք էլ տեսնեք, թե ինչքան գեղեցիկ է ստացվել։ Պատվերներից մեկը ուղարկվել է փոստային առաքումով, դրա համար այն անցնելու է նաև պաշտպանիչ փաթեթավորում, որպեսզի հասնի անվտանգ։ Եվ ուզում եմ, որ յուրաքանչյուր մարդ, ում այս նվերը կհասնի, իրեն իսկապես սիրված զգա, քանի որ սա պարզապես նկար չէ, այլ սիրո փոխանցում։